Բարև հայր ջան, այս վիդեոն շատ կարևոր է, նենց որ կխնդրեմ անպայման նայեք մինչև վերջ, եթե ժամանակ ունեք, եթե ժամանակ չունեք, ավելի լավ է մեզ զապոմնից տակ ձեր մոտով կամ լայք դնեք վիդեոին, հետո մինչև վերջ նայեք, որտեվ ամեն ինչը համարյա կարևոր է այս վիդեոյի մեջ, լիքը նորություններ, ասեմ թե ուրեի կորը այսքան ժամանակ, խի նորմալ սթրիմները չի անում, վիդեոները ուշուշեր դուրս գալի, համարյա չկար ու ինչեր է սպասվում ալիքում, նախ երևի բոլորդ էլ դիմաց որ ես հիվանդացել էի, համարյա մի ամիս տևեց, բավականին ծանր էր այդ ամեն ինչը ու հետո վերականգնման պրոցեսն էլ շատ ծանր, իրականում դուք սթրիմներով այնտեղ տեսնում եք, որ ես արդեն լավ եմ բան, բայց շատ դժվար էր իրականում սթրիմ անելը ու էներգիաս էլ շատ սպառված, բայց ժամանակն էր եկել արդեն, որ վերադառնայի ու քիչ-քիչ այս ամեն ինչը նորից շարունակենք, սկսենք այդ 100,000 բաժանորդն էլ գումարվեց դրան, ստացանք արծաթե կոճակը YouTube-ից, որի վիդեոն դեռ դուրս չի եկել, շատ շուտով դուրս կգա, այդ հիվանդության բանի հետ կապված ամեն ինչ անցավ, հետո արդեն սկսվեց մի ուրիշ փուլ, դրանից հետո ես մեքենայի հարցով էի զբաղված ճիշտ ասած, որոշեցի ձեզ մի երկու բառով ասեմ իմանաք, որտեվ հեսա նաև նոր փուլ է սկսվում ալիքի համար, հեսա շատ շուտով կիմանաք ես վիդեոյի մեջ թե ինչ փուլ, դրա համար մինչև վերջ նայեք, լայքերն է հենց հիմա մյատի չեք դրեք ու պատպիսկա եղեք ալիքի, ես մեքենա ունեի, վաճառել էի դեկտեմբերին ու ես 2-3 ամիսը առանց մեքենայի էի ու էտել էր շատ դժվար, էդ հիվանդանոց գնալ գալը, բանը, տաքսի, մաքսի, էդ ամեն ինչը դժվար էր, ես մեքենային սովորել էի արդեն ու արդեն ժամանակն էր մեքենա վերցնելու, հիմա արդեն վերցրել եմ. Ընկերս, ջիպ արե, ինֆինիտի, շատ նեղված եմ, ես էլ եմ ուզում. Հա, հաստատ ջան, բայց գիտես որ ինֆինիտի ես եմ ուզում, այն որ ռուլը եղնիկի կաշուց ա, նստատեղը տապիկի կաշուց ա, ոնց որ սենց ասոր տունը էլի, սենց տունին գարած էլի, շատ եմ խնդրեմ, ինֆինիտի եմ ուզում, ջիպ եմ ուզում, շատ եմ խնդրեմ, ինձ մեր ջիպ դուրելի ինֆինիտի, հա, գլնի. Հեսա շուտով ուզում խիմչիստկի բան է տանեմ, տենց կարող այդ ամեն ինչը սիրուն վիդյոներով բանով, որպես վլոգներ ալիքում լինի սրանից հետո, այսինքն մի քիչ ավելի հաճախ կլինեն խաղից բացի վլոգներ, այդ մի նորությունն է, լավ նորություն, թե ես ինչի կորը այսքան ժամանակ, ես մեքենայի հարցով էի զբաղվում, գնում էի մեքենայի մանգալի, ստուգում էի այնտեղ չգիտեմ, ավտոշուկա եմ գնացել, ավտոբազարը, դուրս չի եկել ոչ մեկը, ավտոները ուսումնասիրել, բան, հետո այդ արքու վաճառք էս կոմենկոմ, այդ ամեն ինչն է եղել, որ ես զբաղված էի, չէի կարամ տանը լինեի, հետո ստուգել, հետո մեքենայի վրա մի քանի գործեր կար, հետ էի անում ես մի շապատա, ալիքում կսկսվի սենց ասած նոր եթերաշրջան, ինչ եմ տենց ասում, որտև կարելի ասել վերջի 2 ամիսը ալիքում շատ մեծ դադար ա եղել, դուք գիտեք թե ես ոնց եմ վաբշե ալիքը պահում, ոնց ինչ թույն կոնտենտներ եմ ինչ դուրս եկել ու մի հատ նաև շատ կարևոր բան, դուք գիտեք որ մեր ալիքի հովանավորը Մտեկն է, գլխավոր հովանավորը, հիմնական հովանավոր, որ մշտական սենց ասեմ, որ այսինքն մի օրով չի, 2 օրով չի, այլ արդեն համարյա 2 տարի համագործակցում ենք Մտեկ համակարգչային խանութսրահի հետ, իմիջիալս որի լինքը ապիսանյայում է, իրար հետ արդեն մի քանի պրոյեկտներ են կարել, այդքան տեխնոբլոգներ, այնտեղ 3 հատ համակարգիչ ենք հավաքել իմ անունով GBM-ները, Bisaint-ով ու բոլորը վաճառվել են իմիջիալոց, ամեն մեկը 2-3 հատ ու շուտով դայվելի կոմպ կլինի, և ալիքի համար շատ մեծ նոր փուլ է սկսելու հեսա շատ շուտով, իսկ մինչև այդ կարակ գուշակեք թե որ համաշխարային ընկերության հետ ալիքը պիտի համագործակցի, կարակ հուշակեք կոմենտներում մի քանի օրից կիմանաք, եթե ամեն ինչ իհարկե հաջող ընթանա, այդ համագործակցության շրջանակներում ալիքը շատ մեծ ծաղկում կունենա, թե կոնտենտի առումով, թե ասենք խաղարկությունների բանի, հետագայում կիմանաք թե ինչեր, լիքը բաներ է խաղարկվելու այդ հովանավորի շնորհիվ, լիքը նոր խաղերով, առաջի հերթին երկար սպասված գադվարն ենք մենք անցնելու ստրիմների տեսքով, որոշել եմ ստրիմներով անցնեմ, որտեվ խաղը շատ երկար է, չեմ ուզում վիդյոներով անենք, շուտով դրանից հետո նաև վիդյոներով հելի հետաքրքիր խաղ կա կխաղանք, բացի դրանից լինելու են լիքը խորրներ, նոր խորրներ, լինելու են նոր ֆորմատներ, լրիվ
անենց ֆորմատներ, որ հələ ինչպես միշտ ոչ միտեղ տեսած չեք լինի հայկական գեյմինգում, անենց ֆորմատներ, որ շատ շուտով այդ ֆորմատը անելուց հետո ինչպես արդեն սենց զակոնա դարը, օրենքա դարը, ինչը որ անենք շատ շուտով, տենց 1 ամիս, 2 ամիս հետո արդեն կտեսնեք ամբողջ հայկական գեյմինգում, որի համար ես շատ ուրախ եմ։ Նենց որ սպասեք 2 շաբթի օրվանից, քիչ-քիչ ես միանգամից ձեզ չեմ խոստանում, որ սյո 2 շաբթին հենց եկավ լիքը վիդեոներ, լիքը նոր խաղեր, լիքը սթրիմներ։ Երևի թե այսքանը, ժողովուրդ ջան, տենց ավելի մանրամասն կիմանաք իմ սթրիմների ընթացքում, վիդեոների ընթացքում, նենց որ ձեզ կխնդրեմ անպայման հենց հիմա մի հատ իջնեք բաժանորդագրվեք ալիքին, շատ կարևոր է, մենք արդեն 101,000-ից ավել ենք, բոլորիդ բարեգալուստ, շուտով նաև դուրս կգա արծաթե կոճակի վիդեոն, ես ընդեղ կխոսամ ալիքի մասին, ընդհանուր այդ մրցանակի մասին, ագին տենց կխոսանք, ես ձեզ կպատմեմ, թե կուս ալիքից ինչ-որ հետաքրքիր պահեր, թե ոնց եմ հասել այդ ամեն ինչին։ Այսքանը ռուլով խաղերն էլ իմիջը լուսքանի լավ հիշեցի, ռուլով թազա մի քանի խաղեր են սպասվում էլի ալիքում, ամեն ինչ կլինի շատ շուտով, 2 շաբթի օրվանից սկսած ես կսկսեմ լիքը զբաղվել այդ ամեն ինչով, լիքը ժամանակ տրամադրել, փոխվելու է նաև ալիքի ետնանկարը շատ շուտով, հիմա արդեն աշխատում են այդ ետնանկարի վրա, ավելի բոմբ բան ամի հատ պատրաստվում հիմա, լոգոն ինչ-որ չափով կպոխվի, այսքան ներ նորությունները, ես մտածում էի ավելի շատ բան կպատմեմ, բայց ավելովը չպատմեմ, այսքանը երևի ձեզ հերիքը։ Սյո, շատ մերսի ամեն ինչ համար, որ մինչև վերջնայեցիր, իջի կոմենտներում գրի, եթե մինչև վերջնայել ես, մտնում հաթատ կարդամ, ստատիկ դնեմ ձեզ, ու պատպիսկա եղեք ալիքին անպայման, որ համար սթրիմի չաթերից կանաք օգտվեք։ Սյո, մինչ նոր հանդիպում։